Շնորհակալություն։ Ես Արտակից եւ Արկածից ներերություն եմ խնդրում, կարող եմ մի քիչ խիստ խոսեմ։ Ոչ թե նրա համար, որ ինչ որ իրավունքի խնդիր չի, հավասար եմ, ես միշտ որպես ընկերներ եմ դիտարկում իմ քննարկումների մասնակիցներին, բայց մի թերացում ոնց որ մենք ունենք ներերություն։ Ես էլ եմ անում ձեզ։ Տնտեսագիտությունը, եթե առանց թվերի ալնում, դա վերածվում է ուղղակի կներեք մի քիչ անիմաստ խոսակցություն։ Մեր այս խոսակցության մեջ Արտակն է մի հատ թիվ ասել, որ շատ կարևոր է, որ ինձ տեղեկացրեց Եվրոպա արտատոմսերի հետ կապված։ Ես մի հատ թիվ ասեցի ավանդների հետ կապված, ես կարող եմ մի երկու թիվ ասել, որ զարմանալիորեն շատերի համար, ինձ համար երևի ես էլ մի քիչ ավելի շատ քիչ, այսպես ասեմ, զարմացած նայում էի թվերը, խոսքը վերաբերում էր ավանդներին ասեցի, խոսքը վերաբերում է ֆիզիկական անձանց կողմից արտերկրի մասնավոր փոխանցումներին, այդ նույն բանկերի վարկերի մասին, որի մասին Արկադի խոսեց, այդ բոլորը գիտեք ինչ են ասում։ Մորանալով ինչի մասին են խոսում, եթե թղթերի վրա դնեք այդ թվերը, կասեն, տեսեք, երկրում ոնց որ թե վիճակը այդքան է վատ չի։ Թվերին երբ որ նայում ենք, դրա համար երբ որ մեկ ուրիշ տիպ կնայենք, ասենք մակրոտնտեսական ցուցանիշներին, կասենք խնդիր կա 7.5%, ենք ասում եւ այլ եւ այլ։ Ինչ եմ խնդրում, մենք իրավունք չունենք, ես ձեր հետ միասին խոսենք միայն ներկայաս առանց թվերի ուղղակի իրավիճակի մասին խոսել։ Երբ որ մեզ վախեցնում էին, որ սեպտեմբերին սովա լինելու, երբ որ մեզ վախեցնում էին այդ կորոնավիրուսի թվերով, երբ որ մեզ ասում էին, որ 20 միլիարդ, 30 միլիարդ դոլարի ներդրում ենք բերելու, մենք իրավունք չունենք այդ մարդկանց չասել, որ դուք մարդկանց մի խաբեք։ Խնդիրը սրանում է, որ քաղաքական ինչ որ նկատառումներից ելնելով ես հասկանում եմ քաղաքականությունը, քաղաքական գործիչների վարվելաձևը, բայց մենք գոնե մասնագետներս, պրոֆեսիոնալներս իրավունք չունենք այդ ամեն ինչը ուղղակի լռելային դրանք թողել անցնել։ Հիմա մենք հայտնվել ենք մի այնպիսի իրավիճակում, շատ ճակատագրական, որ իսկապես մենք հնարավորություն ունենք առաջ շարժվել այլ տրամաբանությամբ։ Լրիվ այլ տրամաբանությամբ։ Այն ինչ որ Արտակը միտի հրապարակեց, որը վերաբերում է սոցիալական բեռին, բացի նրանից, որ ունենք։ Միայն այն փաստը, որ մենք այս ընդհանուր տերմինոլոգիա ծերացող ազգ կամ ժողովուրդ ենք դառնում, սա լրջագույն խնդիրա ցանկացած երկրի համար, մեր համար առավել եւս։ Մենք իրոք կարող ենք այնպիսի մի պահ լինել, հիմա չկա, հետագայում կարող է լինի, որ մենք հնարավորություն չունենանք, այսինքն աշխատողների թիվն ավելի քիչ է, քան կենսաթոշակառուների, սա տնտեսագետները շատ լավ գինեն, սա միշտ ներկայացնում է, որ գոնե 3 կամ 4 աշխատող պետք է լինի ամեն մի թոշակառուի համար, որպեսզի նորմալ թոշակային կենսաթոշակային խնդիրները լուծենք։ Բայց այս խնդիրը կա օրակարգում, մենք սրա մասին չենք խոսում, որովհետև այս պահին քաղաքական առիթ չի տրված դրան, հիմա քաղաքական առիթ է տրված նրան, որ տեսեք, սոցիալական հարցերը չի լուծվելու, մեկ երկու ամիս հետո թոշակ չեմ վճարելու, աշխատավարձ չեմ վճարելու։ Չի լինելու հարգելիներս, թոշակը կվճարեն, աշխատավարձը կվճարեն, տեսեք Արտակի ասած Եվրոպա արտատոմսերի տեղադրումը, որտեղ է ունեցել 3.875% այս դրույքաչափով, սա խոսում է նրա մասին, որ այդ առումով գոնե սպասումները վտանգված չեն, սպասումները դրական են։ Հիմա դրսից սպասումներ ազդակը գալիս է, որ դրական է, հիմա մնում է ներսից մենք այդպիսի ազդակներ հաղորդենք, առաջինը ում։ Ամենակարևորը, եւ ձեզ խնդրում եմ որպես պատգամավորներ, ամենակարևորը բիզնեսին։ Ես խնդիրը այդտեղ եմ տեսնում։ Արտագաղթը եւ մնացած ամեն ինչ կախված է լինելու, թե բիզնեսը ինչպիսի վարկագիծ է դրսեւորելու։ Բիզնեսը սպասում է ձեզ, ձեր խոսքին, ձեր ընդունած որոշումներին։ Տեսեք, վարչապետը դեկտեմբերի 30-ին մի որոշում է ստորագրել, որով հանձնարարական է տվել, երկու հանձնարարական, երկուստե շատ կարևոր։ Մեկը վերաբերվում է ծրագիր նոր, այն ինչ որ իմ Արտակը հետաքրքիր ձևակերպում է տալիս, վերածննդի տեսական, անունը ըստ էության կարևոր է նաև իրականում տրամադրող, բայց բովանդակությունն է շատ ավելի կարևոր։ Եվ երկրորդը հարկային օրենսդրության փոփոխություններ։ Այն ինչ որ ներկայացվել է շատ անհանգստացնող է։ Հանրության համար, գործարարության համար, այն ինչի համար, որ դա կատարվելու է, անհանգստացնող է շատերի համար։ Բայց գոնե ինձ համար պարզ էր, որ այն հարկային քաղաքականությունը, որ տարբեր էր տարիներ շարունակ, որի արդյունքում առանձին բնակավարներ ստացել են հարկային արտոնություններ, դրանք վերջի այդքան հավերժական չէին կարող լինել։ Մի օր պետք է գար այն օրը, երբ որ գյուղատնտեսությունը, կրթությունը, առողջապահությունը պետք է հարկվեին։ Հիմա կառավարությունը որոշել է այսօր դրան անդրադառնալ։ Ես կարծում եմ, ձեր մեր խնդիրը այս տարվա համար շատ մեծ է, հենց այս խնդիրը քննարկել հրապարակային
Եվ ներկայացնել կողմ եւ դեմ հասկացողությունները, մոտեցումները։ Եվ մի նորից վերցնել մի խնդրանք ու վերջում մի հատ մեջբերում եմ ուզում անել։ Այսինքն այս անորոշությունների հետ կապված խնդիրը մենք կարող ենք ավելի մեղմել, երբ որ հրապարակային մեր ելույթներում ամեն ինչ թվերով ներկայացնենք։ Մեր պոտենցիալը կրթվածությունը թույլ կտա փիլիսոփայի շատ երկար։ Դժվար թե կարողանան մեզ հակադարձել, երեքիս էլ եւ էլի մարդկանց կարող ենք ասել։ Բայց մենք իրավունք չունենք մեր այդ փիլիսոփայությունը չհիմնավորել թվերով, փաստերով։ Ճիշտ է, մենք նաեւ քաղաքական գործիչներ ենք, դուք առավելևս որպես պատգամավորներ, բայց կարծում եմ զուտ մասնագիտորեն իրավունք չունենք մեր մասնագիտական գիտելիքները ամեն մի հարցում, նույնիսկ եթե քաղաքական ինչ-որ նպատակների հարցում մեզ հակառակ կլինի։ Ասենք որպես այդպիսի մի փաստ ներկայացնեմ, պարտադիր կենսաթոշակային համակարգ։ Ես այն մարդկանցից եմ եղել, որ ակտիվորեն պայքարել եմ այս համակարգի ներդրմանը, հատկապես այն մասով, որ ոչ թե 40 տարի ես ուզում, որ լիներ այդ ժամկետը առաջօգտվել, այլ 20-25, այսինքն տեսանելի։ Բայց այսօր մարդկանց պետք է հստակ ներկայացնել, որ կենսաթոշակային կուտակային այսօրվա համակարգը մեր ֆինանսական անվտանգության բարձիկներից մեկն է դարձել։ Այսինքն մարդկանց պետք է ասել, որ իրենք մասնակից են այսօրվա Հայաստանի տնտեսական անվտանգության մեջ, իրենց այդ ներդրումներով։ Եվ մի խնդիր, որի մասին չենք խոսում, բայց պետք է սա անհանգստացնող դառնա, աշխարհում իհարկե անհանգստացնող է, համաճարակ իր հետ բերելա պրոբլեմ անորոշություն հատկապես պետության մասնակցության առումով։ Հասկանալի է, որ պետությունը ավելի շատ է ներգրաված մեր առօրյա կյանքում, մեր բիզնեսի մեջ, թեկուզ այդ իր ծրագրերով խրախուսական, և հիմա հարցը ծագում, թե ինքը շարունակելու այդպեսի մնա, թե ոչ, որովհետև միշտ ճգնաժամերից հետո ինքը ավելի է պնդում, այսինքն մտնում իր ոտքի տեղը պնդեցնում, և ես ինքս չեմ ուզի, որ մենք որպես Հայաստանի Հանրապետություն դառնանք այդպեսի երկրներից մեկը, որտեղ որ պետության մասնակցությունը մեր առօրյա կյանքում ավելի շատ զգամ։ Ես կուզեմ, որ դուք օգնեք գոնե իմ տեսակետներ, իմ անձնական շահագրգռվածության առումով, ասեմ, հակառակը տեղի ունենա։ Այսինքն ինստիտուտների ձևավորում, կառավարման արդյունավետության բավարարում, որը կբերի պետության գործնեության ավելի սահմանափակման։ Եվ այդ մեջբերումը, որ Թավեբի գրքից եմ ես անում, ասում եմ, մարդկանց դրեք պատշաճ կառույցի մեջ և հանգիստ թողեք, և նրանք ամեն բան ճիշտ կանեն։ Մեր այս խոսակցության ամեն ինչի մեջ, ամեն ինչ և այդ անորոշությունները կախված են նրանց, թե մեր պետական կառույցներ ինչպես են աշխատելու։ Հավատացեք, երբ որ լավ աշխատեն, էլի բոլորից հայտնի ճշմարտությունը, ոչ տնից տեղից կգնանք, ոչ աչքներս ուրիշ տեղ կլինի։ Մենք կուզենք մեր երկրում ապրել, մեր տանը ապրել, մեր ընտանիքի հետ ապրել, և այս տրամադրությունները պետք է ուղղակի մեր քաղաքացիների մոտ ամրապնդվի։ Ուրիշ ոչ ոք չի գալու մեր խնդիրը լուծելու, հավատացնում եմ ձեզ։ Տեսեք, մի հատ է բան եղավ, արդյոք երեկվա ձեր քննարկումը արկածի։ Ինձ համար շատ տխուր տպավորություն թողեց։ Ես ներողություն եմ խնդրում իմ բարերի համար։ Իրականում այդ գիտության հետ կապված քննարկումը փաստարկված լուրջ խոսակցություն ցավոք սրտի չկայացավ։ Ես կուզեմ, որ դեսել այդ խոսակցությունը ինչ է, համաձայն եմ, որ 0.25 կամ 0.55% համաձայն բյուջեի հատկացումները քիչ են գիտության համար, համաձայն եմ, բայց ինձ ավելի շատ է բոլորիս հետաքրքրումը, ինչպես այդ 0.25 կամ 0.5% հատկացումը իրականություն դարձել, ինչի վրա է ծախսվել, ինչ է դրա արդյունքում, մենք դրա արդյունքում ստացել։ Սա ավելի կարևոր խնդիր է, քան զուտ ֆիզիկական ծավալներով ֆինանսական հատկացումներ։